ասենք իրանց ինֆորմացիա եմ տալիս անընդհատ։ Պատմության մասին, գրականության մասին, շատ պրիմիտիվ բաներ էս երեխեքը չգիտեն։ Օրինակ, ասենք իրանք կարող է չիմանան Վարդան Մամիկոնյանի մասին։ Այ տենց բաներ կա, որ չգիտեն։ Մովսես Խորենացու մասին։ Հասկանում եք, այնց բաներ կա, որ ասենք, որ մենք ծնվում ենք դրա հետ, չէ, մեր արյունի մեջ գենետիկորեն գալիս է, երեխեքի մոտ չկա։ Մեղավոր չեն։ Ու ես կարծում եմ, որ հենց դպրոցը դրա համար է ստեղծվել, Կոմիտասը, որ այս երեխեքը դա իմանան, հետո իրանք արդեն փոխանցեն իրանց սերունդներին։ Հայաստանը մեր տունն է։ Հայաստանը հայ է։ Նա շատ է սիրում Հայաստանը, հայերենը, Մասիս սարը։ Իմ անունը Վահե Պետրոսյան, ես սովորում եմ ՎԳՈՒ, ծնվել եմ Վորոնեժ։ Սկզբից ես գալիս էի Կոմիտասի դպրոցը, մենք շատ ենք սիրում մեր ընկեր Հասմիկին, ամենալավ դասատունը։ Իմ անունը Սվետա Բագդասարյան, առաջին դասարան եմ գնում, գիտեմ կարդամ, գրեմ, գնում եմ Էլպարի, դե ես էի ուզեցել գայ, որ կարդամ, գրեմ էլի։ Իմ անունը Վիկտորիա Գրիգորյան է, ես ծնվել եմ Վորոնեժում, բայց շատ հաճախ գնում ենք Հայաստան։ Ես գնում եմ հայերեն դասերի իմ քույրիկի հետ։ Շատ սիրում եմ հայերեն լեզուն, շատ դուր է գալիս։ Երբ որ իմացա, որ հայկական դպրոց է բացվում, էն վաղ ես էլ մենակ պարի էի գալիս, շատ ուզեցի գամ ստեղ, որ իմ հայերենս բացեմ, դրա համար, որ քույրիկս կարդում էր ամեն տեղ հայերեն, ես էլ ուզեցի էլ կարդամ։ Ամենամեծ, ասենք, իմ նպատակը, որ իմ ցանկացած երեխան կարողանա խոսա հայերեն, իմանա գոնե մինիմալ իր պատմությունը, ազգային նկարագիրը, դաստիարակվի հայեցի, բայց ոչ ժամանակակից։ Ես դեմ չեմ, հասկանում եք, ժամանակի այդ բաներին, բայց կա բաներ, որ չի կարելի փոխել, դա կործանում է, ազգի ինքը կտրում է։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ, բարձրիկ Սևանում, երկինքը իր ճիշտ պատճենը հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել։ Պարզապես Նարեկն այստեղ է գրվել։ Պարզապես մեր բախտն ուրիշ է եղել։ Պարզապես շատ ենք մենք արյուն թաղել։ Պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել քամբում, դարձյալ չենք ճնշել մենք ուրիշ ազգի։ Ոչ ոք չի տուժել զարկից մեր լասկին։ Եթե գերել ենք, լոկ մեր կրքերով։ Եթե տիրել ենք, լոկ մեր ձեռքերով։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ։ Գիտեմ դեռ ճնծած վերքերից, բայց նոր խնդությամբ ցնծալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից։ Դուրս գալ մեզ արված բարության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտեք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք։